Լուիզա, իսկ դու երբևիցե ծերանոցում եղել ես? Չարենց, ինչ ես ուզում ասել? Ուզում ես ասել այնքան մեծ եմ, որ ինձ պետքա ծերանոց տանեն, հերիքա էլի։ Չէ, հանգստացի, ուղղակի մեր հաջորդ համարն է ծերանոցի մասին։ Բեմահարտակում են Պոնչը, Զիրոյանը, Բոնին և Լիլին։ Բայց ես մետ լավ ծերանոցի թե, էլի սկսեցի։ Ինչ ես անեմ, Վաչիկ։ Գուգուշ ջան, վարկով գերեզմանոցում հող եմ վերցրել։ Իրա քարով, ռեշոտկեքով, բանով, էլ է։ Քանի տարով։ 8 տարով։ Այդ դուրակ, դու այդքան կապրես։ Հենց այդ աղբեր, վերցրում եմ, դրանցին դու մի տարի հետո մեռնեմ, այդ բանկին քցեմ։ Շատ լավան ես մտածել, շատ, բայց դժվար ես տեղ գտնելու, ես ռուսները, որ լցվել են, թանգացել, ահա, որ հետ գերը։ Այդ Ղավաչիկ, այդ Սլավիկն ինչ եղավ, արա, այդ ինչքան ա քնում, արա, այդ ախմ, ախը, արա։ Հա, լավ, մի վիրավորի, արա, կարող եմ մի բան եղել ա, լավով հիշեն, գուգուր։ Ահա, ճիշտ ես ասեմ, բայց ուզում ես նարշակի, Վաչիկ, ուղղակի ես գնդել մնդել եմ էլի, դու գնաս միած ստուգի պուլսը տես, կարող է հրաժեշտ ա։ Ճիշտ ես ասեմ, բայց իսկականից, գնամ տես։ Ալուսիս, վայ։ Սլավի, կարա, սիրտներս կայնավ, մտածեցինք սիրտդ կանգնել, այ տղա, ես ինչքան ես դու քնեմ, արա, օրը դառավ ջրիկ ճաշ։ Գոգոշ ջան, սաղ քշեր պախմել եմ եղ։ Ա, դերեք շատ խմար է, Վալերյանկա, դու։ Է, տղեք ջան, էլ առաշվանը չեմ, սաղ ձեները վրես ազդմ է։ Ժամացույցի տակտակոց, որ կշել կնած եմ, չէ, վրես սազդմ եմ, հլը չեմ ասում են լուդային, որ տոշերը պոլերին կսկս ծնելով մանքուկա, սա կշել կրծորնա կնեմ։ Հալավ, մեծ կնիկա ինչ ես բողոքը։ Ահա դե ճիշտ ասեմ, մեզ կնիկա թող տղեն գա տան, ինչ հանեմ ստեղ։ Այդ քու տղեն խիչի գալի տանի օր։ Ինձ։ Այ տղա, ի պատմություն է լրիվ ուրիշ պատմությունը, մեր տունը շատ փոքր ա, տղես կանգա հետ իրա սպալնիում ինչ խոսում ա, լսում եմ, արա, թարսի պես է սաղոր նձից եմ բողոքը, Ներվանյանըմ եմ։ Է, ինչ է, խոսեմ որ Գուգուշ ջան։ Արա, ես շատ գիտեմ, սաղոր իրան սպալնիում ասում են, ծապ են տալի, ինչ են անել։ Գուգուշ, ես կեզ ենենց լավ եմ հասկանում, մեր տուննել են շատ փոքր, ես կուխնյայում էի քնում։ Արա, դու հետիս ձև ես կուտաղուն դաստիրակ է, որտը դու պտի կուխնյայում քնես, ինք դու իրականիկը սպալնիում։ Չէ, աղբեր, տղես ու հարսը սպաստում են քնում, մեր տունը շատ փոքր էր, մենակ կուխնյա էր։ Հաչիկ ջան, էդ ինչ վատ պայմաններում եք ապրում, ապ։ Բա, էլ ասեմ ես, Լավիկ ջան, հմինձի բերեքը ծնես տե, իրանք առոք, պարոք կուխնյայում քնում են։ Դե ես ինչ ասեմ, տղուս մենձը ծերի, պսագեցի, հարցից է չկրնացա լեզու գտնե, բերիքեցին ծերանոց։ Բայց խի հարսի թե չկարցա լեզու գտնես։ Որովհետև հարսս պորդուգալացի էր, սեցի միամ խոֆե, դի ասեց սբրիգաժու, մբրիգաժու, այդպես էլ չհասկցա թե ինչպես էդ բալյատը։ Դժվար պատմությունը, լավ է, ինչ ենք անգեր խոսքով, եկեք միատ տելևիզորը թեքենք, դրանք ինչ կա, չկա, տելևիզոր։ Վայ, Գուգուշ ջան, քելեթ իր կիսաբաց լուսամուտները հեսորը հնձի պտի ցույց տան։ Այդ տղա, այդ ինչ հարցով ես գնացեք կիսաբաց։
Է, Վաճիկ ջան, օրենցի տնից հանին, գնացի ու մնացի ինտեղ, մի քանի օր մնացի դես նկարեցին, տիա, հրաչի հետևի սիմպատիշտի ես է, ողս էլ մի ամեն դիվ պորով է նստեղ. Իա, հլը պատպիլը. Հետո մի բան եղա։ Սո, Վաճիկ ջան, չեք, հիչըմ տեն շեպվանք, բան էրեցիք, բայց շուտ հիաստապեցի էլի, մի ամիդ աշկը սնգավ ձերի եղուների տեսար, չգուտի եղունքը թրած է, հիաստապվա էլի։ Չեմ սիրեմ ադենց հակա էստետիկ բան էր, առա, կնիկը պտիրան լահարն այի։ Առա, ես տելևիզատորով չկան ենց էրոցիկա բան մանն այնք էլի, վերջ անգամ կարտերի վրա եմ տեսել տկլոր աղջիկ, այն էլ ձերներից ես վերցի։ Ես որ ֆուտբոլ կա։ Արա, ճիշտ է, այսօր Ռեալ Մադրիդ Չելսին է։ Դելը տեքի, տեքի նայնք։ Տեղեք, բայց մեր ես մի տեսակ սոված եմ, գիտես։ Սլավիկ ջան, մենք մեր պայը կերել ենք, այսօր լոբով չաշա, անդեղ դրած ագնա հուպտով։ Չէ, տեղեք ջան, ես այսօր թոշակ եմ ստացել ու տարե տրել եմ Չելսի վրա, Չելսին այսօր հաղթելու է ու մենք բոլորով իրիկունը իմ կողմից հյուրասիրելու եմ խորոված, ով չուտե չալաղած է։ Դասեց, Ռեալը խփեց։ Լոբով ճաշը կանաչ, հատիկ է թե կարմիր։ Դե գումարի ինչ տարբերություն, մեգա կուլ ես տալի։ Ես էլ արիվ խեակը։ Ցնդավեսի, ցնդավեսի։ Սելավիկ, ես ինչ արակ կերար եկա։ Գնացի լոբով ճաշտել, տարի Չելսի պաբեդայի վրա եկա։ Կալող տուտուս եկա։ Լավ, լարա, այդ սախ հեջ։ Ես օրելի նրասը մեննա, չէ։ Բա ում էրտնա ես օր։ Գուգուշ, ես որ իմ հերտնա, Սլավիկ, իմ հերտնա, Իշնաք ու հերտա, արա։ Այ տղա, սարլուկ ծար, սարգե պենիտ մեջը, իմ հերտնի, այ տղա։ Իշողությունը կործել, Սլավիկ ճան, ես կեզ որպես նախկի սպորձմեն հարգմ եմ, բայց ես որ կու հերտ է դել չի, ոչ մեկ չի կարա մեզանից ասի ես որ ու մերտա, էլ ես որ ավանդական չունգա չունգ։ Չունգա, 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 շիկ, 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 դու չարիր գուգուշ։ Չէ, արեցի, դուք մգրատ արեցիք, ես գերեզմանակար։ Ոյք կուարա։ Ոյքը չարտը։ Բարի սուս պապիներ ճան։ Բարև Ազիզ ջան։ Ոնց եք։ Որ քեզի տեսանք արդեն լավ ենք։ Ուգուշ, կրել ես, ասատե, կրել ես։ Լիանա ջան, որ խնդրեմ մի աճանշումս կչապես, հնենց վատեմ ինչ ես կվեմ։ Ասա չապեմ։ Չապի, չապի։ Ասա չապեմ։ Չապի։ Հելը։ Չապը մարա։ Չապը։ Ալա։ Չապալախում այշտա չապը։ Հան տասը ութանասոն գուգուշ պապի, նորմալը։ Գուգուշ պապի, հար ու քարասուն, իննսուն ես խիա բարցրան։ Ինչ անի։ Գուգուշ պապի, հար վացուն, հար տաս։ Հնը շուտ եսի հանի ու հերու կնա, եսակը մերն է։ Ահան լիանա ճան, մի հատ կեզ հարց կարելի, հա։ Հա ճան, ասան։ Այդ որա չապը մեզ ասմ ես 120-100, այդ իտ ճնշման թվերնա, չէ։ Հա գուգուշ պապի։ Այ տղա, բաքսեր հերախոսի համարն է նամի կատենեմ։ Եստ եչ գիտում է։ Հլիանա ճան, մի հատ հարց քեզ կարել է, հա։ Հա ճան, ասա։ Ես քան ժամանակ գալիս ես, գնում ես, տալիս ես, առնում ես։ Հարց ես, տալիս ես, առնում, բայց դե։ Մեզանից ամենաշատը ում ես հավանում դու, Լիանա ջան։ Ինչ մեղքս թաքցնեմ գուգուշ պապի, երեքիդ հավասար։ Չ, չորսով։
Որաս մեջ խորշո։ Ես լավա։ Լիանա ջան, որ խնդրեմ այդ կկռանաս թս բեխստաս։ Ես չեմ կարա էլի, տոտոշս ցավը մա։ Վաչիկ պապի, այդ ձեր ձևերը ես շատ լավ գիտեմ։ Այդ դե հիմա արի ու համես կռացի։ Իչի կռացի, կռացի։ Իչի կռացի, կռացի։ Իչի այդ տղապալիտեն կեղի։ Տոպալիտ կլնենք, բենշ կլնենք, դորակ բիզա։ Վերջ անգամ բռնիր գրեշկեն, լցիր գետին, ասիր Լիանա ջան, կլնի հատիկ հատիկ կռանաս տաս։ Լիանա ջան, հա ջան, որ խնդրեմ, պամպերսս կփոխես։ Ուշ պապի, դու տակը տանում ես բայց։ Եթե պետք է կանեմ։ Արա, բայց ես ոնց կկծեի սրախ, գիտես են։ Արա, Սլավի, ինչ է կկծեի, արա, մորացել ես դու շաքար ունես, արա, քեզ դեղց չի կարելի։ Արա, ասում եմ չբռնեմ, ոսկի ատամս հանեմ, մատանի սարքեմ բերեմ, ամուսնության առաջարկություն անեմ ես Լիանին։ Լավ էլի Վաչիկ, ի՞նչ ամուսնություն, հազիվ դու ես կանգնեմ, արա։ Ի՞նչ ես խոսում, արա, գուգուշ է, Լիանա ջան, անկեղծ, դու իմ դուրը շատ ես եկել, ես քոմար ամեն ինչի պատրաստ եմ։ Վայ, Վաչիկ պապի, օրինակ հլա ասա, տեսնեմ ինչի ես պատրաստ իմ համար, հլա ասա։ Դե, ասենք, ընձի, մնացել է երեք հատ լողանալ, մեկը կարամ նվիրեմ քեզ, իրար հետ գնանք Սևան, գցվենք ջուրը։ Վաչիկ պապի, չի լինի, կխեղդվես։ Բայց ես լողալ գիտեմ։ Դու ճանապարհին կխեղդվես։ Եղե, աղբերական կծեք են էրոտիկ վիդեոն նայենք էլի։ Արա, դե Սլավիկ են էլի, էրոտիկ վիդեոն դեմ է տա։ Էսի, վիդեոյի սկիզբն է, ես շարունակությունը կուզեմ։ Սլավիկ պապի, չես ամաչում, աղջիկա տարիքին եմ, վայ։ Չէ, բայց ինչի պետք է ամաչեմ, Լիանջո ջան, ես աղջիկ չունեմ։ Լիանա ջան, ճիշտ ասում էլի, ցավը տանեմ, դու մեզ ու խաժվատես անեմ, մենք ես ու վաժատենք անեմ, դու էսքան գալիս ես, գնում ես մեզ, լավ ես նայում մեր նազերով, դու զերով, ասենք, ուղղակի միաց ես հարցկա Լիանա ջան է, մեկ-մեկ գիշերն է վատ եմ լինում, ձեն եմ տալիս մարչկա, մադատչկա, որ խնդրեմ հեռախոսիդ համարը կտաս, գիշերը գոնե զանգեմ, դու ինձ հասնես Լիանա ջան։ Գուգուշ պապի, եթե դրա համար ես ուզում, անպայման կտամ այսօր համարս, մի անհանգստաց։ Շատ շնորհակալ եմ Լիանա ջան, դե պատրաստ եղի, որ հիրգունը 7-ին վատնալու եմ։ Լիանա ջան, ճիշտ ասած ես էլ եմ մեկ-մեկ վատնում, շունչը չի հերիքըմ, ասենք, որ ինձ պետք կլի, դու կարաս արհեստական շունչառություն տաս։ Հավոս չեմ կարա, Վաչիկ պապի, իհարկե կարամ։ Մալա, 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 ի՞նչ է գա, Վաճատուր, Վաճատուր, ի՞նչ է գա, Վաճատուր, մեզ զսվցրիք արդեն։ Հայդա, այդ կեղտոտ բիձա, ուզում ես 80 տարեկանում անենտացիաս փոխեմ նոր։ Ես Լիանային եմ ուզում կպցնեմ հիմար։ Զզվցրիք, զզվցրիք արդեն, վայ, ես սարոչկիս վերևի կոճակը կհանեմ, իրեքիտ մի անգամից ինֆարկտ կտա։ Այստեղս եք հասցրել արդեն, ես ինչ լավա, որ այսօր վերջին օրն ա։ Վայ, ո՞ս թե վերջին օրն ա։ Արա, մեռնը, մենք ապուստ եմ դուրս գալիս։ Բայց հենց օր Լիանջո ջան, որով հետև արդեն հոգնել եմ ձեզից, վերջապես էլ ձեր դեմքը չեմ տեսնի։
Լավ է Լիլիանա ջան, գոնե մի հատ պաչի ճակատս նոր գնա էլի խնդրում եմ Լիլիանա ջան, էլ չեն գանդի։ Ցտեսություն։ Ախ, իշյա։ Ցախ քո գրեշկի պատմությունն է։ Արի ճաշի գլուխը դիքեն չտեսության պատճառով էս քաղաքը։ Նայ մենք էլի հիշը մենք երազեն բաներ տենը մեին։ Աստված դեմները տերի։ Այսի սարքի ծեջը, ցախ դու ես կապցնեմ, կսի չկապցնես, արա դու գնա ատամներ կապցնես։ Լիլիանա ջան, Գանին դու ինչի ինչ երես։ Արա բայց ո՞նց շփվեմ, ազիվ նստած եմ, նայեմ ենք ուրախանում ենք էլի։ Հելում է պետք է սերանոցում անալ, ես հելում եմ գնամ տղուշու հարսիս է թո ծապտան ահոհանեն, ես կլսեմ մի կքնեմ մի այքեզի բան, թե չէ նստած ենք շտե ինչ ենք անում էտ։ Ես էլ Կուկուշ ջան, ես էլ հելի մերտան Ֆրանսիա, էտան տուխուս գործերով սպախվեմ։ Արա բա դու ինչ ես անում։ Ես եմ մնամ չեմպիոնի լիգայի ֆինալը նայեմ ու մեռնեմ։ Արա Կրկին եկավ ժամանակը շնորհակալություն հայտնելու մեր գործընկերներին։ Շնորհակալություն Շենգավիթ բժշկական կենտրոնին, որտեղ մենք բարբերաբար անցնում ենք թեստավորում եւ հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն Զարա Խանութների ցանցինի Demos Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է նաեւ Զարա online հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին, ինչպես միշտ մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melinne գեղեցկության սրահին, մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գավաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։